Ողջույն հարգելի հայրենակիցներ, ուզում եմ ձեզ ցույց տամ, թե ինչպես են վերանում ցեղատեսակները։ Այս ուրեմն մեղվի օրինակով, նայեք, հիմնական մեղվի գույնը ուրեմն բաց դեղնավուն գույնի, ավելի ճիշտ մի քիչ գազրագույնի խփող, ուրեմն մեղուներ են կորդովան ցեղատեսակի եւ ես նրանց այս ուշադրություն դարձրեք այս կապույտ կետով ուրեմն էակը դա մայրն է։ Ուրեմն տվել եմ սև գույնի մայր, որի սերունդը արդեն գորշ մեղուներն են, ուշադրություն դարձրեք կամաց գորշ մեղուները այս փեթակում շատանալու են, որտեւ այս մայրը որ ձվում է, իր ձվից դուրս են գալիս գորշ մեղուներ։ Այսինքն դեղին գույնի, բաց գույնի մեղուները կապրեն որոշակի օրեր, նրանց կյանքը կսպառվի կգնա եւ փեթակում կմնան միայն գորշ մեղուները։ Այսինքն օրեց օր այս փեթակում կավելանան գորշ գույնի մեղուները եւ օրեց օր կպակասեն դեղին գույնի մեղուները, այսինքն մի օր սենց ասեմ, մի օր այս փեթակի մեղուները կարթնանան եւ կտեսնեն, որ այնտեղ այլևս դեղին գույնի մեղուներ չկան։ Եվ կգա մի օր, որ փեթակում կմնա մեկ դեղին գույնի մեղու, այսինքն վերջինը, եւ ամբողջ ցեղատեսակը կփոխվի։ Սա մեզ հուշում է, որ ինչպես կարող են վերանալ ազգերը, պետություններն ու ցեղերը, հենց այս մեղվի օրինակով ես դա ձեզ ցույց տվեցի։